Kristallin, Hamovjur, Patmakanakh Pyurits. Բարև ձեզ, ժողովուրդ ջան. Հայաստան պետության հայ ժողովրդի դժբախտությունը այս ամեն ինչը սկսեց, այս քաղաքական փնտի տգետ Յետիմ Նիկոլի իշխանության ծախտումից հետո. Խապելով Ենոքավանցից գալով Երևան, խապեց ամբողջ ազգին, ծախտեց առաջին դեմքի պաշտոնը ու մինչև այսօր ծախտած պահամա. Լսեք, ինչ եմ ասում. Տեսեք, այսօր աշխովս ընկա, որ Վրաստան, այսօր այց է կատարել Վրաստան, զարմացա, որ առանց երեխերքի դա, տնաշեն, տեղ չկար, գոնե փոքրին տարիք, բա ում են ընդեղ ծափահարելու, կեզ ինչի համար պիտի ծափահարեն, այխ խապեպա այս տրիգա, ուրեմ տեսեք, այս արտախորտանական կոչված տականքները, նորից մեր ուղեղը շեղելու համար, տեսեք ինչ են անելու, վաղը հոկտեմբերի 27-նա, ճիշտ է ժողովուրդ ջան, այդ Արման Բաբաջանյան կոչված, Շիրինյան Միրինյան կոչվածների, այդ չասեմ հենց խորհրդարանական ուժերը, վնգստալու են, ոռնալու են շանման, իբր այնքան էլ սրդացած են լինելու, դե Ալեն Սիմոնն ասաց, մենք եկանք իշխանության Զուտեմբանի համար, որ էլ չկրկնվի հոկտեմբերի 27, քանի հազարատ հոկտեմբերի 27 արեցի, կարա դուք, այս ձեր տգիտության արցունքում Արցախ Հայաստան է եւ վերջ, եւ մեկ էլ մյուս, որ պատերազմ հրահրեցիք. Ուրեմն, ես զարմանում եմ նաեւ ըստ շրջանառվող լուրերի, իշխանություն ծախտեց նաեւ Հանրապետություն կուսակցությունը, Մանաթյա Սեբաստիա համայնքը, ոնց որ թե հատկաց պլյուս եւս երկու համայնք հատկացրել են այդ բռնապետին, սրանց երազանքը իրականացավ լրիվ եւս մի փոքր իշխանություն, երեք համայնք, ժողովուրդ ջան, զգուշ մնացեք, ու այս իմ աչքով ընկավ երեք այս տականքի ֆրինյուզով ելույթ էր ունենում, այնքան հռռած իբր լավ վիճակի մեջ էին, Կապիրկինի, իբր Կապիրկինին ձեռ առնեմ, հետո ձեռ առավ Պուտինին, սա թշնամանք տարածելու իրավիճակ է, այս տակտական տկինքը տգետը մեռավ գլուխ, հայ դաժե ծննդավարի գյուղից թռել են, գյուղում էլ չեն Աբրամսկի, այդ վիշվասները այնպեսի ախրանայով են մանգալի, որ Նիկոլ դենց ախրանայ կերազեր ունենար, ըստի չգիտեն էլ որտեղ են սրանք, տեսեք ես նայեցի նաև այդ բեսան, որ սկսեն քննադատել Ռուսաստանի ալիքին, թե ինչի համար են Նիկոլին, ես նայել եմ ստուբից մինչև էր, ծայրի ծար, ոնց որ ասում են, ոչ մի հորինվածք ընդեղ չկար, ինչ կար ազգովի գիտենք, ընդհակառակը Ռուսաստանը բնակ մեր հայրն է, նայեն իմանան, ինչ էին հորինը, այդ ալիքը ինչ էր հորինը, ավելորդ բան կար ընդեղ, ժողովուրդ ջան, ինչ ասել էր ես Սրիգենց, Արցախը Հայաստան է եւ վերջ, հիմա էլ Ադրբեջան է եւ վերջ, եկեք միանանք, Հայաստանը գոյություն չի ունենալու, այս տականքը Հայաստան պահել չի կարողանալու, միանշանակ, ինչ արե այս տարիների ընթացքում, հավը վստահեցնում եմ ձեզ, ձեր ցավը տանեմ, այդքան որ ասում են ընդեք, չունենք մենք, չունենք, ինչ են արել այս 6-րդ տարվի մեջ, աշխատատեղ միայն բացել են, փակել ինչքան ուզեք, սրանք դագաղներով եկան, ցանկացած ժողովրդավարության վերջը բռնապետությունն է, սրանք մեզ տանում են ստրկատիրության, ճորտատիրության, հասկանում եք, մենք էլ հարմարվողական ազգ ենք, պաստորին մեզ ձեռ է տալի, որ այս տգետների ոհմակը մեզ տանը խապելով, հանքեր ունենք, չունենք ընդհանրապես ոսկու հանք գոյություն չունի, մետալուրգիա գոյություն չունի, հերիկա խապնվեք, կներեք ժողովուրդ։